բարձրացնենք, ով ներկա է այստեղ, գողնակ և շնորակալ սրտերով քո առաջ ենք դեր, շնորակալ ենք, որ ներկա ես այստեղ Աստծո Սուրբ Հոգի, ալելույա, սիրելի եկեղեցի, հավատում եմ, որ մենք բոլորս հիմա զգում ենք նրա ներկայությունը այս վայրում, և որքան կարիք ունենք, որ լինի մի հրաշալի հանդիպման օր Աստծո Հոգու հետ, և որքան կարիք ունի մեր երկիրը, մեր ազգը, Տիրոջ Հոգու, Տիրոջ Հոգու հետ իրական հանդիպման, և ես հավատում եմ, որ Սաղմոսերգուի այս աղոթքը մեր սրտերով է կլինի, և մենք Տիրոջը կդիմենք այսպիսի խոսքերով. Ով Տեր, ես քեզ եմ հուսացած, թող չամաչեմ հավիտյան, քո արդարությունով ապրեցրու և ազատիր ինձ, խոնարեցրու քո ականջները ինձ, ինձ մոտ և փրկիր ինձ, ապավինության վեմ եղիր ինձ համար, որ միշտ մեզ, միշտ քեզ մոտ գամ, դու հրամայեցիր, որ փրկես ինձ, որովհետև իմ վեմը և իմ բերդը դու ես, Աստված իմ, փրկիր ինձ ամբարիշտի ձեռքից, անորեն և բռնավոր մարդու ձեռքից, որովհետև դու ես իմ ապավենը, ով Տեր Եհովա, իմ լույսը, իմ մանկությունից դու ես, ես քեզ վրա հաստատվեցա իմ մոր որովայնից, դու ես իմ պահապանի իմ մոր փորից, իմ օրհնությունը միշտ քեզ համար է, ես հրաշքի պես եղա շատերի համար, բայց դու ես իմ զորավոր ապավենը, թողին բերանը լցվի քո գովասանքով, ամեն օր քո փառաբանությունով, իմ ծերության ժամանակում դեն մի գցիր ինձ, զորությունս պակասվելիս մի թողիր ինձ, որովհետև թշնամիներս խոսում են ինձ դեմ, և իմ անձին սպասողները իրար հետ խորհուրդ են անում, և ասում, Աստված թողեց նրան, հալածեցեք և բռնեցեք նրան, որովհետև ոչ ոք չկա, որ փրկի նրան, ով Աստված մի հեռանար ինձանից, ով Աստվածը շուտով օգնիր ինձ, թող ամաչեն ու կորչեն իմ անձի հակառակողները, թող նախատինքով և ամոթով ծածկվեն ինձ չար ուզողները, բայց ես միշտ կսպասեմ, և քո ամեն փառաբանությունների վրա փառաբանություն կավելացնեմ, թող իմ բերանը պատմի քո արդարությունը, ամեն օր քո փրկությունը, որովհետև ես չգիտեմ նրանց համրանքը, և մենք այսօր սրտանց ասում ենք քեզ, սիրելի Սուրբ Հոգի, բայց ես միշտ կսպասեմ, և քո ամեն փառաբանությունների վրա փառաբանություն կավելացնեմ, ալելույա, բարք ես Տեր, բարձրացնում ենք մեր ձեռքերը դեպի քեզ, երգում ալելույա, ով ներգում ենք քեզ, ալելույա,
Let's
գիտես ամեն մեկին դու աղոտ լինի, լսում ես երբ օգնում ես ինձ, դու դեռ գիտես մարդկանց սիրտը չար ու կրնում է խորհուրդներս, ներուչա ու մարդ դու ես ինձ պահել ու պահպանել, այցելելու ինձ սենց ու ինձ կզվել, դու ես օդիվը իմ տերակի, միշտ ավատարի։ Որ Սուրբ Հոգին մեզ սովորեցնում է եւ հայտնություններ է տալիս, եւ հավատում եմ գրեթե բոլորս, միգուցե այո հենց բոլորս ունենք հայտնություն Աստծո խոսքի համաձայն նաեւ ֆինանսների մասին, ամեն, եւ հայտնություն ունենք դրա համար ուրախ սրտերով, ինչպես առաքյալն է ասում, այո գողունակ սրտերով տիրոջն ենք բերում մեր զոհաբերությունները, մեր ընծաները, որովհետեւ մենք Տեր ունենք, ալելույա, եւ նա ներկա է, եւ մենք հայտնություն ունենք, որ մեր ֆինանսներն էլ թող նրա փառքի համար ծառայեն, ալելույա, փառք ես Տեր, շնորհակալ ենք, որ ներկա ես, ալելույա։ Thank you.
Thank you.
մեզ եւ խոսք ունես մեզ համար սիրում են քո խոսքը Տեր սիրում եմ քո խոսքը այն բարիք է մեզ համար կյանք է տալիս քո խոսքի ճշմարտություններն են որ բացահայտում են մեզ եւ Տեր գալիս է քո լույսը մենք տեսնում ենք խավարը եւ հրաժարվում ենք հավատում եմ այսօր էլ կգա քո խոսքի ճշմարտությունը եւ կազատի եւ մենք էլ ավելի կդառնանք քեզ նման Տեր Ինչպես դու ես կամենում, որ դառնանք, ամենքս մեր տեղում, մեր կոչման մեջ, որպես որդիներ Տեր, ալելույա, շնորհակալ ենք, որ դու ներկա ես և մենք էլ քո ներկայության մեջ, փառքը պատիվը տալիս ենք, հորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն, ալելույա, այո փառքերն էլ մեր տիրոջը լինի, հավիտյան, ալելույա, ալելույա, սիրելի եկեղեցի, Այո Տերը ներկա է եւ գողությամբ ենք նրա առաջ նստենք խնդրեմ եւ զորանանք իր խոսքի միջոցով նույնպես ալելույա Տիրոջ խոսքը բարի է մեզ համար ամեն Մենք միասին անցած շաբաթ տոնեցինք հարության տոնը դրանից առաջ ունեցանք այդ օրեր ավակ շաբաթ անցած շաբաթն էլ Ելի շատ հրաշալի օրեր ունեցանք կոնֆերանսային Փառքեր Աստծուն ես օրհնված եմ գիտեմ եկեղեցի մենք օրհնված ենք եւ շնորհակալ եմ Փառք եմ տալիս Աստծուն եւ շնորհակալ եմ իր օծված ծառայից որ խոսքը հանարատորեն մեզ փոխանցել է եւ մենք ես շատ դասեր եմ սովորել Սուրբ Հոգին ուսուցիչը շատ դասեր է սովորացրել ամեն Այո, եւ ես այսօր ուզում եմ կիսվել այդ դասերից, որ ուրեմն անցած շաբաթվա մեջ լսել եմ եւ իմ մեջ գործ արել խոսքը եւ շարունակություն ունեցել։ Մի փոքր ուզում եմ այդ ինչ որ կատարվելա կիսվեմ, որքան կստացվի, հավատում եմ Սուրբ Հոգին օգնական է, որտեւ Տեր ուզում է մեզ օգնել, ինձ էլ քեզ էլ, ալելույա։ Գնանք միասին Մաթեոսի ավետարան 26 գլուխ Ալելույա։ Այս օրերին, անցած օրերի ընթացքում նորից մտածել եմ հետևյալի մասին, որ ինչ կարևոր է, որպիսի խոսքը բացվի։ Եվ այո, հայտնություն այդ բառը, հունարեն բառը, որ գրված է նոր կտակարում, նշանակում է աստվածաբանները բացահայտում են իմաստը, ասելով, որ նշանակում է մի բանի վրայից ծածկոցը վերցնել։ Այդ քղանցքը վերցնել, մի բան բացել եւ տակը կար այդ կարևոր հայտնություն ուղակի բացվեց եւ մենք հիմա տեսանք ամեն եւ այո դա նման է նրան որ երբ որ խոսքը բացվում է այսինքն իմ անգիտության այն ինչ որ ես չգիտեմ այդ չիմացության քող աստված վերցնում է Սուրբ Հոգին վերցնում է եւ մեկ էլ տեսնում ենք այսինչ հրաշալի բաներ կար պահված ինձ համար մեզ համար եւ մեկ էլ բացվում է ալելույա եւ առաջարկում եմ հիմա էլ Խոնարեցնենք մեր գլուխները եւ Սուրբ Հոգուն խնդրենք, ով ներկա է այստեղ։ Ես գիտեմ բոլորս համոզված ենք, որ ներկա է եւ պատվում ենք իր ներկայությունը։ Խնդրենք, որ մեզ բացվի Աստծո Սուրբ Հոգի։ Այո, դու ես, որ կարող ես վերցնել այդ փակված վարակույրը եւ մեզ բացվի խոսքը։ Եվ հոժար ենք ես ու բոլորս համոզված եմ, բոլորն էլ հոժար են, որ նորովի բացվի։ Ինչ ես ուզում մեզ հայտնել այսօր, ինչ ես ուզում հայտնել եւ կյանք տալ։ Շնորհակալ եմ, հանձնվում ենք քեզ ու փառքը քեզ ենք տալիս Տեր։ Ամեն, ալելույա։ Թող Տերը փառավորվի, ամեն եկեղեցի։ Ալելույա։ Այո, 26-րդ գլխում մի պատմություն է գրված, ուրեմն դեպքի մասին է գրված, որ մենք ընթերցեցինք եւ հիմա էլ ուզում եմ նորից վերընթերցել 26-ի 6-րդ խոսքից։ Եվ երբ որ Հիսուսը Բեթանիայում էր Սիմոն Բորոտի տանը, նրա մոտ մի կին եկավ,
vor mi șiși țanrea ghin iuhuner. Ev nerea gâlhi vrea tapeți. Ier fornea seganer năstați. Nerea așa chertnernel, tesnelov negațan, ev asețin. Inciu era vait corustă. Vorovetev caroher ait iuhă, șat aveli șat zahvel, ev ahcat nerintervel. Hisus ne limanalov aseț neranț. Inciu e gait că noce neruțiun talis, vor da mi bari bangorțeți în zvera. Vorovetev ahcatnerin amen jamana cunec zeset, baiți inț miș zeset ciunec. Da et iuh ni marmni vrea tapelov, im tahvelu masin areț. Baiți ceșmarit asumem zes, ur vorel bolor așharchi meci, ai savetarană carozvi, că hosvi nael vor da areț, drea hișataki hamar. Aleluia! Ai o micani ori arracer, ier vor lăseți hetevialii masin, ai zdeb când herțeliste, inci care vorea oven conghernere, e oven cohor tatunere. E vitec micani ori amătațumem sra masin, e sait paina stiaio, e vamen, e unețelem tană, jamana, cam dârsum, mătațelu, horhelu, vor iscape, inci care vorea, te ovenim îngheneri, e ovenim hortatunere. Ev iesc seții aiste sara nenoriți pat gereațnel, evsc seții mătațel, hetevialii masin, te ai iscapes. Ai inci catarveți ai teh, inci catarveți așa gertnerii het. Uremen, mi șat handisavor ararohuțiuneri catarvu, mi șat care vor ban, artasovor ban. Ev nereang date snumein, Եվ ուրեմն այդ ընթացքում, երբ որ այդ արարողությունը կատարվում էր, այդ կինը ուրեմն օծման արարողություն էր անում, իր համար դա շատ փառավոր էր, ես հաստատ համոզված եմ, շատ հատուկ մի բան էր անում, եւ Տեր Հիսուսն էլ թույլ էր տալիս, Տեր Հիսուսն էլ թույլ է տալիս, տեսարան այդպիսինա, եւ աշակերտներ այդ կարևոր պահին փաստորեն զրույցի մեջ էին. Իրանք իրար հետ համենայն դեպս խոսել են, ես ուրեմն հիշեցնեմ, որ Հովանեսն էլ, երբ որ այս մասին գրում է, Հովանեսը բացահայտում է, որ այս մասին առաջի այս կարծիքը, հեղինակ այս կարծիքի, որ լավ էր այդ յուղը վաճառվեր եւ թանկ վաճառվեր եւ աղքատների համար ծախսվեր, դրա հեղինակը Հուդան էր, եւ փաստորեն ստացվում է Հուդան այդ մասին բարձրաձայնում է եւ մյուսներն էլ իր հետ խոսում են։ Ես այդպես եմ տեսարանը պատկերացնում։ Միգուցե շատ կոնկրետ չնկարագրեմ հաստատ, բայց եկեք պատկերացնենք իսկապես այդտեղ կատարվում է արարողությունը եւ նրանք իր հետ քննարկման մեջ են։ Բաներից մեկը, որ հասկացա, ինչքան կարեւոր է, որ մենք շատ զգոն ու շադիր լինենք, ես ու դու։ Մենք ինչքան զգոն լինենք, երբ որ ուրեմն Սուրբ Հոգու նկատմամբ եւ իրականում ուշադիր լինենք, որտեւ ամեն ժամանակ չի, որ պետքա ուրեմն խոսել եւ քննարկումների մեջ լինել։ Սա ամենակարևոր բանը չի, որ պիտի ասեմ, հետո կասեմ, ուղղակի այս պահին ապրեցի, որ ինչ կարևոր է զգալ մթնոլորտը, զգալ այդ պատվավոր վիճակը եւ պատվել տիրոջ ներկայությունը, Աստծո փառքներ հաստատ գիտեմ տեղիչած, բայց նրանք ուրեմն քննարկում են եւ Հուդան իր կարծիքը հայտնեց, մյուսներն էլ սկսեցին այդ մասին խոսել եւ բարձրաձայնել եւ լսեցին Հուդայի խորհուրդը։ Այո, ես մի քանի օր առաջ լսեցի այդ մասին եւ Աստծո իսկապես Տեր ջան օգնի, որ թե ես, թե եկեղեցու բոլոր անդամները մենք զգուշ լինենք, ուշադիր լինենք, ով են մեր ընկերները եւ ովքեր են մեզ խորհուրդ տալիս։ Եվ առաջի բան այդ մասին եմ ուզում հիշեցնել, եկեք այսօր նորովի որոշում կայացնենք, սիրելի եկեղեցի, որ պիտի էլ ավելի լրջանանք եւ ավելի զգուշ լինենք, որովհետեւ մանավանդ այս կարծիքների տեղատարապ ժամանակաշրջանում չէ ինչքան տարբեր կարծիքներ օրվա մեջ, մեկնաբանություն, օրինակ հենց սոց ցանցերի մեկնաբանությունները, դրանք հենց կարծիքներ են, այնքան քարոզներ կա դրված, այնքան քաղաքական քարոզներ կա, հոգևոր քարոզներ, տարբեր մեկնաբանություններ, եւ ինչ կարեւոր է, որ մենք հանկարծ չխափվենք,
Ես ու դուք կապվենք։ Նաև մարդիկ տարբեր թե անմիջական շփման ժամանակ էլ կարծիքներ են հայտնում եւ ինչ կարեւոր է որ մենք զգուշ լինենք եւ չխափվենք։ Ես հավատում եմ հայրը հոգատանում մեզ համար։ Կարող ես ասել հայրը հոգատարել։ Նա արդեն հոգատարել։ Ինչից դա գիտեմ, Սուրբ Հոգին երկրի վրա է։ Ուսուցիչը երկրի վրա է, որ օգնի, որ ես ու դու չսխալվենք։ Եթե ես ու դու ուրախ լինենք, մեր ականջը տանք Սուրբ Հոգուն, նա անպայման կխոսի։ Նա անպայման կօգնի հասկանալու, թե այդ կարծիքը, որ լսեցի, ումից է, որ հոգուց է։ Եվ հիշում եմ, դեռ նոր-նոր էի հոգևոր եւ երբ որ կարդում էի Աստծո խոսքը եւ լսում էի պատգամներ պարգևների մասին, շատ-շատ սրտովս էր հոգեքննության պարգևը, հոգիների քննելու ուրեմն պարգևը, եւ շատ անգամ եմ խնդրել եւ վերջերս էլ եւ այսօր էլ ուզում եմ խնդրել, որպիսի այո կարողանամ քննել, որ հոգուց է այս մարդը կամ այն խոսք կամ այն կարծիքը, որ բարձրաձայն լսեցի կամ իմ ներսում լսեցի։ Եկեք խոստովանենք, որ մեր անձն էլ է խոսում եւ մեր անձն էլ կարող է ենթարկվել տարբեր ներգործությունների եւ մեկ էլ կարծիք հայտնել, որ հեչել տիրոջից չի։ Եվ շատ ուզում եմ, փափագում եմ, որ մեր մեջ այդ հոգիները քննելու պարգևը զորավոր ձևով գործի։ Դա հաստատ գիտեմ օգտակար կլինի եկեղեցուն։ Ալելույա։ Եվ մենք կարողանանք թե մեզ օգնել, թե շատերին։ Փառք Տիրոջը։ Եվ շատ օրերի մեջ մտածում էի, ասում էի, հարց էի տալիս, տեսնես ինչի աշակերտները այդ պահին շեղվեցին Հուդայի այդ ասացի վրա։ Ինչի ուրեմն չգիտակցեցին, օրինակ ես մտածում եմ, ինչու չգիտակցեցին, որ ի վերջո Հուդան չի իրանց առաջնորդը։ Իրանց առաջնորդը Տեր Իսուսն է, Հուդան չէ իրենց վարդապետը, այլ Տեր Իսուսն է իրանց վարդապետը, Հուդան չի իրանց կանչել, այլ Հիսուսն է իրանց կանչել։ Այս մտորումների մեջ է եւ հաստատ կարող եմ ասել, մենք չենք դատում ոչ մի Աստվածաշնչյան հերոսի ամեն եկեղեցի, ես էլ հիմա չեմ դատում, այլ նույնիսկ շատ շնորհակալ եմ աշակերտներին, որ իրենք օգնում են, որ ես ինքս ինձ բացահայտեմ։ Շնորհակալ եմ, որ նրանց միջոցով մենք հասկանում ենք ինչից ինչ կարա կատարվի։ Եվ այո, նորից ուզում եմ ասել, որ շատ կարևոր է միշտ հիշել, ով եմ ես, որն է իմ կոչումը, որն է իմ դիրքը, ով է իմ առջևից գնացողը, իմ դիրքը մի հատ ստուգեմ, ինչ եմ ես լսում, ում առաջ եմ, այս օրերին ինչ է կատարվում իմ շուրջը, օրինակ այդտեղ պատկերացնում եմ հատուկ մտնոլորտեր, թե հոգու մտնոլորտեր, թե նաև մտածում եմ, որ ճնշող բան էլ կար, որովհետև այդ ճնշումները միշտ կան եւ կարանք մենք ընկնենք այդ մարդկային կարծիքի ճնշման տակ եւ սխալվել։ Երբ որ այս հարցերը տալիս է ինքս իմ մեջ եւ ուզում էի լսել, թե ինչի կարիք կա, որ ես էլ չսխալվեմ, մենք չսխալվենք, եւ հասկանում եմ, որ ի վերջո իրենք որոշեցին ուրեմն բարձրաձայնել Հուդայի ասացները, ու 12-ից 11-ը փաստորեն չի ասում, որ այսինչ մեկը չէ, այդ կարծիքին չէր, բոլոր աշակերտների մասին է գրված, նշանակում է, եթե այդպես է գրված, այդպես է, եւ ուրեմն հասկացա հետևյալը, որ իրականում Հուդայի ասածը այդ պահին աշակերտներին եղավ մի լավ օգնական, մի տեսակ օգնական նախադասություն եղավ, խոսք եղավ, որ իրանք բարձրաձայնեցին, բայց իրականում տակը լրիվ ուրիշ բան կար։ Մենք Հուդայի համար ենք դա բացահայտ հասկանում, որ Հուդան, Հովանեսն է դա մեզ համար բացահայտում, որ Հուդան այդպես ասեց, որ լավ էր վաճառեն կախքատներին, բայց իրականում ասում է, դա նրա համար էր ասում, որովհետև ինքը գանձանակի վրա էր եւ գողանում էր, եւ փաստորեն դա իրան ձեռնատու չէր, ձեռնատու էր, որ դա ծախվեր եւ գումար գար։ Այսինքն բացահայտվում է Հուդայի մասը, եւ մենք բացահայտ դա տեսնում ենք, որ այլ բան էր ասում, բայց տակ ուրիշ բան էր։ Բայց այսպես եմ մտածում, ես իմ կարծիքն եմ ուզում կիսվել ձեզ հետ, իմ ապրումները, որ իրականում բոլոր աշակերտների հետ էլ ինչ-որ բան կատարվում էր։ Եվ իրականում Հուդայի ասած ուղղակի բոլորին շատ ձեռնտու էր։
Եվ ես նայում եմ մեր օրերում էլ շատ անգամ այդպես լինում է, եւ դեպքեր հիշեցի տարբեր բաներ, որ մեկ է լինում է մի քանի հոգով ենք, ասենք մեկը մի բան ասեց, իրականում տարբեր մարդկանց մոտ ուրիշ բան կա, բայց այդ ասածը շատ ձեռնտու է ծածկելու իրականությունը։ Մտածում եմ, որ այդ կնոջ արածը լուրջ նվիրման մի հատ գործողություններ, նվիրված մարդու մի քայլեր, եւ մի գուցե աշակերտներից մեկն ու մեկը կամ մի քանիսը տեսան, որ այս կինը ավելի նվիրված մի բան արեց իրենց վարդապետի համար, քան թե իրենք, եւ այդ նվիրման, այդ քայլը, այդ արարքը իր մեջ մի տեսակ խանդի նման մի բան առաջացրեց, եւ փոխանակը տեղ Մարդը հայտնաբերի իրեն, ես նաև մեր օրեր եմ ուզում բերեմ, փոխանակ հայտնաբերենք մենք մեզ, մեկ էլ մի այլ բանով ծածկում ենք իրականությունը, մի այլ նախադասությամբ, որը օգնող է և կփակի, չգիտեմ ինչքանով էին իրանք իրանց հայտնաբերում, բայց մենք այս վերջին ժամանակներում հաճախ ենք լսում ուսուցում սրա մասին, որ եկեք անկեղծ լինենք, եկեք ուղիղ լինենք, և մենք մեզ օգնենք, և չծածկենք իրականությունը, թույլ տանք թող Սուրբ Հոգին օգնի բացահայտի։ Մի գուցե ասում եմ, նրանցից մի քանիսի մոտ դա էր, որ իրենք ինք հետքան նվիրված չի, և այդ կնոջ նվիրվածությունը խնդիր առաջացրեց իր համար։ Մի գուցե մեկի կամ մի քանիսի մոտ էլ մրցակցության խնդիր առաջացավ, որ կին լինելով փաստորեն մի տեսակ առաջ է անցնում, և ինչ-որ բան է անում, որ կարա ավելի գովելի լինի։ Կարծում եմ, սրտի ներսում են ամենախորքերում, եթե գնային, կհասկանային, որ այս կնոջը լավ էր, ասեն, երանելի ես դու, որ այս ինչ հատուկ ձևի բան ես անում, և ինչ երանելի ես դու, որ ոչ մեկի կարծիքն էլ բանի տեղ չես դնում, այլ քո մեջ պորտկումը դա է բերել, որ ուզում ես քո սերը, քո նվիրվածությունը ցույց տաս քո վարդապետին, քո ուրեմն տիրոջը, և անում ես այսպիսի բան։ Մի գուցե մի քանիսի մոտ էլ, սիրելիներ, խնդիր կար, որ իրանք իրանց անձնական հաստատուն կարծիքը չունեին, ով ինչ խոսար, մեկ էլ կտրվեին այդ, վայ կասեին, հա էլի ճիշտ ասում, և որքան անգամ մենք էլ կարող ասխալվենք, լսելով շատ տրամաբանական, հոգևոր, չակերտավոր բացատրություններ, այս կամ այն խնդրի հետ կապված, բայց տրամաբանականը դեռ չի նշանակում, որ դա հոգուց է։ Այո, կան շատ ճշմարտություններ, շատ լուծումներ, բայց դրանց վրա գերադրական է Աստծո կարծիքը և Աստծո ուզած որոշում, ամեն։ Եղել են անգամներ, ես ինձ էի հայտնաբերում, որ շատ շնորհակալ եմ իմ առջևից գնացողին, որ եղել է անգամներ, շատ անգամ, ես ինչ-որ բան եմ ասել, և իրականում, երբ որ խրատ եմ լսել, իրականում իմ ասացի տակը եղել է լրիվ ուրիշ խնդիր, հետո երբ որ խրատ է եղել ա, ու իսկապես անկեղծացել եմ Սուրբ Հոգու առաջ, ուղիղ եմ եղել, հայտնաբերել եմ դե իսկականից էլի, իբր իրականում ուրիշ բան ա, բայց ես ուրիշ բանով ուզում եմ ներկայացնեմ, որ իմ, չգիտեմ, շահադիտական կամ ինչ-որ մի կամքը կամ ցանկությունը առաջ մղեմ, Փառք Տիրոջը բոլորեն անգամների համար, որ մեզ հաջողվում է ապաշխարել, ամեն։ Եվ սա էր իմ հետ կատարվում, որ եթե մենք մեր ներսում իրականում ուղիղ լինենք, չենք օգտվի այդ օտար, կողքից ուղարկված, թշնամու ուղարկած այդ օգնող նախադասություններից և կարծիքներից, և իրականում իբր աղքատների համար էր Տեր Հիսուսն էլ բացահայտեց, որ դե լավ էլի, ես իմ բառերով եմ ասում, իրականում շատ եք մտածում աղքատների մասին, անընդհատ էլ կարող եք էդ անել, բայց իրականում ձեր խնդիրը ուրիշ բան է։ Եվ սիրելի եկեղեցի, այս երկու բանն էի ապրում, որ ինչ կարևոր է, որ գնալով ավելի խորն ամես Սուրբ Հոգին մեր ձեռքը բռնած տանում, որ մենք իր առաջ լինենք շատ ուղիղ, ազնիվ և շատ ուշադիր։ Ես որոշում եմ կայացրել շատ ավելի լրջանալ, շատ ավելի ինչ-որ բան ասելուց առաջ, մանավանդ կան շատ կարևոր պահեր եկեղեցու հետ կապված, որոշումներ կայացնելու տարածքի կամ ընտանիքի կամ ցանկացած ասպարեզում, և այն առաջին եկած ուրեմն միտքը կամ կողքից կարծիքը ես չեմ ուզում մի անգամից որպես
ճշմարտություն եւ Աստծո ուղարկված մի բան ընդունել եւ ուրեմն արտահայտվել, որ այս սենցա, սենցա։ Այլ ուզում եմ իսկապես ուշադիր լինել, թե ինչ ա ուզում ասել Սուրբ Հոգին։ Ես սա եմ մտածում, որ սկզբում մի քիչ երկար ա տևում, որ հարցնում ենք Տեր, այ դու ինչ կասես, ճիշտ ա սենց, թե սենց ճիշտ չի, այ բայ էս մարդը սենց ասում, այն մեկը նենց ասում, բա դու ինչ ես ասում, սկզբում մի քիչ երկար կտևի, որտեվ դի խոսքը հիշենք, խոսքի հիմքով, սպասենք Տիրոջը, բայց գնալով ես տեսնում եմ, որ մենք գնալով ավելի վարժ ենք դառնում լսելու, այսինքն հարց ենք տալիս, Տեր, ինչ կարծիք ես դու, այ ինչ անեմ, ինչ որոշում կայացնեմ, գնալով նկատել եք, որ մենք ավելի վարժ ենք դարձել, մենք ավելի արագ ենք կարողանում լսել, թե կամ տարբերել, այս Տիրոջից ա, թե Տիրոջից չի, մարզվել ենք գնալով եւ ավելի ու ավելի կարողանում ենք հեշտ ընկալել այ Տերը, որը կուզեր, որն ա Տիրոջ կարծիքը։ Նաեւ այս տեսարանի մեջ ուզում եմ ձեզ կիսվել հետեւյալի մասին, որ ես ինձ պատկերացրի այդ տեղ եմ եւ նորից եմ ասում, չեմ ուզում դատել աշակերտներին, այլ ուզում է ինձ նույնացնել եւ հասկանալ ինչ ա կատարվում։ Տեր Հիսուս համենայն դեպս այդ կինը անում էր այդ ուրեմն հանդիսավոր օծումը եւ Տեր Հիսուսը ոչինչ չէր ասում։ Տերը ոչինչ չէր ասում, չէր արգելում եւ պետք էր ուղակի, եթե ես էլ եմ այնտեղ, ինչ որ մեկն է այդտեղ, պետք էր ուղակի սպասել։ Եթե մի քիչ սպասեին, կլսեին Տեր Հիսուսի կարծիքը այդ իրադարձության հետ կապված։ Չգիտեմ, որ մասը կասեր, համենայն դեպս այս մասը հաստատ համոզված եմ կլիներ, որ ճշմարիտ ասում եմ ձեզ, ուր որ էլ բոլոր աշխարհքի մեջ այս ավետարանը քարոզվի, կխոսվի նա էլ, որ դա արեց դրա հիշատակի համար։ Ալելույա։ Տիրոջ կարծիքը, Տիրոջ գնահատականը կլսեին եւ չէին սխալվի։ Եվ կտեսնեին, որ տարբեր իրադարձություններին մենք այլ կերպ ենք նայում, իսկ Աստված այլ կերպ ա նայում, Աստված այլ բան ա գովում, միգուցե մենք այլ բան ենք տեսնում, եւ նորից կկարողանային սովորել առանց սխալվելու։ Ես այսպես եմ խնդրում, որ Տեր, այո, լինում ա անգամներ սխալվում ենք, հետո սխալի վրա ենք սովորում, բայց շատ կուզեմ, որ գնալով այնքան ուրեմն դառնամ հնազանդ Սուրբ Հոգու, որ առանց սխալվելու էլ արագ ընկալենք, ընկալեմ եւ անեմ Տիրոջ կամքը, կամ երբ որ պետք ա սպասել, սպասել, երբ որ պետք ա խոսել, խոսել, համենայն դեպս տեսա, որ Տեր Հիսուս իրանց կարծիքը ոչ էլ հարցնում էր։ Ինչքան անգամ եղել ա ես ինձ էի հիշում, որ կարծիք եմ հայտնել, որ ընդհանրապես ոչ էլ ուզում էր Տերը, որը տեղ իմ կարծիքը հնչի։ Եթե դուք էլ ձեզ կհիշեք, կարծում եմ կօգնեք ինքները ձեզ, որ պետք էր ուղակի սպասել Տիրոջը, ուրեմն լսել իր կարծիքը եւ ուրեմն միաբանվել Տիրոջ հետ, մանավանդ որ Տեր Հիսուսը իրենց վարդապետն էր, իրենց ուսուցիչն էր եւ իրենք ունեին առաջնորդ, եւ առաջնորդը չէր ասել, երբ որ մի հարց լինի, քննարկեք իրար հետ եւ սկսեք բարձրաձայնել։ Մանավանդ իրենք հյուր էին այդ մարդու տանը, Սիմոնի տանը, եւ հեչ պետք չէր, որ այդպես ուրեմն առանց հարցնելու իրենց կարծիքը հայտնեին։ Սիրելիներս, ես չեմ ուզում ավել երկարացնել, որտեւ հիմնական ինչ որ ուզում էի ասել, ասեցի, եւ շատ կուզեմ, որ մենք որպես եկեղեցի շատ ավելի զգուշ դառնանք բոլորս, որպես Աստծո տան մեջ կարևոր մարդիկ շատ զգուշ լինենք, տարբեր կարծիքներ լսելիս, եւ փառք Աստծո տա, Աստված հոգ է տարել Սուրբ Հոգին երկրի վրա, եկեղեցում դրել ա այդ ուրեմն ամեն ծառայությունները, դրել ա հովիվ եւ դրել ա օգնականներ, եւ ամեն ջանքանում ա ուղարկում ա ուսուցումներ մեր հովի միջոցով, եւ մենք կարողանում ենք լսել Աստծո կամքը, եւ իսկապես կարող ենք ականջ տալ, կարող ենք սովորել, դասը սովորել, ապաշխարել, եւ մեզ օգտակար կլինի, ամեն։ Առաջարկում եմ կանգնենք եւ մեր որոշումները աղոթքի նման բերենք Տիրոջը։ Ալելույա։ Հայր Աստված, Հիսուս Քրիստոսի անունով քո առաջ ենք։ Այո Տեր,
խնդրանք ունեմ, օգնես, որ չսխալվենք Աստվածս, եւ օգնես, որպիսի նորովի մեզ վրա գա քո հոգին, եւ խնդրում եմ, Տեր, որ այ հոգիների քննության պարգևը նորովի մեզանում գործի, այս տան մեջ զորավոր ձևով գործի, Տեր, ես ինձ համար եմ խնդրում եւ միանում եմ բոլոր խնդրողներին, մենք կարողանանք տարբերել, տարբեր կարծիքների մեջ չխճճվել, տարբեր հեղինակավոր խոսքերի մեջ չխճճվել, այլ իսկապես սպասել քեզ, թե դու ինչ կասես, Տեր, կարիք ունեմ ավելի լրջանալու, կարիք ունենք ավելի զգուշանալու, սիրելի Սուրբ Հոգի, կարիք ունենք նստելու քո առաջ եւ սովորելու քեզանից, հիմա էլ, Տեր, դու այստեղ ներկա ես, եւ խնդրում եմ, օգնես, խոսես բոլորի սրտերի հետ, Տեր, օգնես, որ մեզ հայտնաբերենք, երբ որ մի բան ասում եմ, Տեր, օգնես, որ հուդային չնմանվեմ, որ իրականում այլ բանա կամ ինչ-որ խնդիր, մի պրոբլեմ, բայց ես դա ծածկում եմ և այլ ձևով եմ ձևակերպում, Տեր ջան, ներիր բոլոր այդ անգամների համար, դու գիտես, Տեր, ավելին ինչ-որ ապրում եմ և օգնիր, որ բոլորս կարողանանք, Տեր, ազատվել այն ամենից, ինչ-որ խապկանք է և մեր անձի խապեությունն է, թող, Տեր, պարտվի ադամականը և քո հոգին մեզ օգնի, որ մենք էլ ավելի իմաստուն դառնանք, քո խորհուրդը լսելու, Տեր, ուզում եմ ականջս քո ձայնին լինի, սիրելի Սուրբ Հոգի, ալելույա, ալելույա, դու կարող ես, Տեր, այս դեպք օգնեց ինձ և հավատում եմ, օգնում ա բոլորիս, Տեր, իրականությունը հասկանալու, փառք ես, Տեր, դու ես մեր ընկերը, մեր ուսուցիչը, շնորհակալ ենք, որ քո տան մեջ առատա քո անարատ խոսքը, քո հայտնությունները, Տեր, շնորհակալ ենք, թող բացվի բոլորիս մեր անձնական փոխվելու և եկեղեցին և բոլորս քեզ ավելի նման դառնալու համար, հավատում եմ, որ դու բարի ես, Տեր, դու ողորմած ես և բարի քեզ անում ես, Տեր, հիմա էլ բարի քեզ անում, էլ ավելի քեզ ճանաչելու ու նմանվելու համար, ալելույա, Տեր, փառք ես, շնորհակալ ենք, Տեր, այս աղոթքը լսելու ու պատասխանելու համար, պաշտում ու երկրպագում ենք քեզ, սիրում եմ քեզ, Աստվածս, փառքերը քեզ հավիտյան։ Sirumen, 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 Jesus.
Amen, am crapes lume, in tamar bani es du, ierach ta pazarto, metarume, to ad lume or prenu. Kez vem a boh, zato si du. Kez vem a boh, zato si du. Գողանում ենք նրանից ամբողջ սրտով, եթե մի բան ես կարող ես ասել, ամեն, բարքես Տեր, ալելույա, Տերով, Տի սիրելի եկեղեցի, գնա գաղութիամ, Տերը ձեզ հետ։